Օկուպացիայի ժամանակ հատվածում Ադրբեջանի բնությունը ենթարկվել է անողոք կողոպտման եւ ոչնչացման։ Շուրջ 5 հեկտար անտառներ ոչնչացվել են, մեծ վնաս է հասցվել բնապահպանությանը։ Նախնական դիտարկումը իրականացվել է բնապահպանության եւ բնական բաշարների նախարարության կողմից Ազերկոսմոսի ներկայացած արբանյակային նկարահանումների հիման վրա։ Գերատեսչության մասնագետները անցել են անտառային մասիվների վերականգնման աշխատանքներին։ Ինչու հնարատեդան Մենք Ֆիզուլիում Աղդամոն Գուբադի ում Զանգելանում նախապատություն տվեցինք Արևելյան Սոսիների տնկմանը։ Կուբադլիում եւ Զանգելանում տնկվել են թթենիներ։ Դա կնպաստի շերմապահության զարգացմանը։ Հարկ է նշել նաեւ, որ Ադրբեջանը բնապահպանության ոլորտում շուրջ 20 միջազգային հանձնաժողովների անդամ է։ Օկուպացիայից ազատագրված տարածքներում գտնվել է Ադրբեջանի անտառային massiv-ների 34%-ը։ Ներկայումս այս հողերում բնապահպանական իրավիճակի գնահատման համար շարժական լաբորատորիաներ են տեղադրվել։ Աർտեն Հադրուտ ավանում եւ Շուշի Քաղաքում սկսվել է տեղագրական քարտեզների նախապատրաստումը։ Ազատագրված տարածքներում ձևավորվում է Ադրբեջանի ջրային աշհառների ավելի քան 30% տոքոսը, այնտեղ արկայն 10 մեծ գետեր, որոնցից մի քանիսը սկիզբեն առնում Հայաստանի տարածքից։ Իրականացված հետազոտությունների արդյունքները շատ ողփալի են ջրերում կյանքի համար վտանգավոր տառերը գերազանցում են նորման։ Մեծ վնաս է հասցվում նաև օկտակար հանաձոններին։ Արժեքավոր ապշարները մեծ ծավալներով 탈անվել են։ Օկուպացիայից ազատագրված տարածներում եղել են օկտակար հանգτσորների եւ թերմալ հանքային ջրերի 10 հանքավայրեր։ Ոչ չացվել են արտադրական արցունաբերական եւ առողջարանային ցանցերը։ Արդյունքում շրջակա տարածքերին մեծ վնաս է հասցվել։ Արտասահմանյան ընկերությունները ներգրավված էին հանքավայրերի ապօրինի շահգործման մեջ։ Ներկայումս մոնիտորինգ եւ դիագնոստիկա է իրականացվում յուրաքանչյուր հանքավայրում եւ նախնական աշխատանքներ են սկսվել հասցեված վնասի հաշվարկման համար։ Ազատագրված տարածքներում էկոլոգիական իրավիճակի վերակենտանացման աշխատանքներին, բացի բնապահպանության եւ բնական բաշարների նախարարությունից, կներգրավի նաեւ իդեয়া հասարակական միավորումը։